Ես բանկերի հետ հանդիպել եմ, խոսել ենք մեղվացված պայմաններով։ Դուք հանդիպել եք։ Մենք խոսել ենք սուբսիդավորված տոկոսների եւ ավելի մաչելի տոկոսադրույքով վարկերի տրամադրումը։ Դա նախատեսվում է 2018 թվականից։ Բոլոր կառավարության ծրագրում նշված են գետերը, որոնք իրագործվելու են մաչելի տոկոսադրույքով վարկերի տրամադրման, դա նախատեսվում է 2018 թվականից։ Իսկ տեղեկատվություն կա նաև, որ սուբսիդավորման հետ կապված ինչ-որ խնդիրներ կա սարեցվել այդ գործընթացին, որքանով է դա համապատասխան։ Ինչի սուբսիդավորման։ Հավատատեսական վարկերի։ Չէ, չի սարեցվել, ինքը բաժանված է երկու կիսամյակի, առաջի կիսամյակը արվել է, երկրորդ կիսամյակի նախապայմաններն են փոխում, որով որ այնտեղ նոր պայմաններով կդրամադրեն։ Այսինքն որ ուղղությամբ փոխում են պայմանները։ Դեպի գյուղատեսության զարգացման ուղղությամբ, երբ որ կհաստատեն։ Հա, ավելի մաչել ենք ուզում անել, այո, ավելի մաչել ենք ուզում բարձրացնել։ Գյուղացիները փակել էին դաշտերից ելնող ճանապարհները, չէին թողնում ծիրանը տանեին։ Ի վերջո ինչ է տիրում այս ոլորտում, պարոն Առաքելյան, ասում են արտահանողներն որից որ գին էին գցում գյուղացիները, որ 600 դրամ ու ընդունի։ Ինչ արձանագրեցիք դուք եւ ոնց պետք է խնդրի լուծում տրվի։ Իմ կարծիքով ինչու մենք արձանագրել ենք, մենք պատասխանել ենք, իմ տեղակալը լուսաբանել է այդ խնդիրները, այսօր շուկայը, շուկայական հարաբերությունը կան մի քանի ընկերություն, որոնք արտահանում են եւ կան բազմաթիվ տնտեսություններ, որոնք արտադրում են ծիրանը։ Շուկան է որոշում գինը այսօր։ Մենք չենք կարող կոորդինացնել այդ գինը, իսկ այլ բողոքների պարագայում կան արդեն այլ գերատեսչություններ, որտեղ կարելի է դիմել, եթե կա հստակ խախտում որևիցե օրենքի։ Ասում են համաձայնության է եկել, արհեստականորեն գցում են գինը գյուղացու այդ արտահանող կազմակերպությունը, նման բան արձանագրել եք դուք։ Ո՞վ ասում։ Գյուղացիները։ Հիմքը ի՞նչն է։ Ինչ կային է, որ ասում է օրեցոր գինը գցեցին, իրենք եկան համաձայնության, այդպես։ Ուզում եմ ասեմ, հիմնավորված է այդ հայտարարությունը։ Ես ոնց ասեմ, ես չեմ կարող, ես այն իրավապահ մարմինը չեմ, որ հիմնավորեմ, որից է բանկը, դրա համար կա հակամարտակցային կոմիտեն, միգուցե իրենց դիմեն եւ այդ հարցը բարձրացնեն, որ արդյոք կա պայմանավորվածություն, որ գինը նվազում է։ Այդ դա ուզում արդեն գերիշխող դիրք ունեցող։ Դիմել կոմիտե է պետք դիմել հակամարտակցային։ Գուցե դուք ուսումնասիրել եք ինչ-որ ձևով կամ ինքներդ նաև միջնորդ հանդիսանակի մեկ կոմիտե։ Նայեք, գերիշխող դիրք ունենալու համար նորից կոմիտեն է հաստատում, որ ընկերությունն է համարվում գերիշխող դիրք ունեցող։ Դա իրենց գործառույթն է։ Անցյալ տարի նույնն է եղել իմ կարծիքով, շուկայում գինը բարձրից իջել է, նվազել է։ Եթե խոսքը գնում է թե ինչքան բերք կա, ըստ այդմ էլ գինը ձևավորվում է, երբ որ բերքը շատ է, գինը պետք է իջնի։ Ես չեմ կարծում, որ բերքը լիներ քիչ, գինը այդքան կնվազեր։ Մեկ, երկրորդը մենք մի քիչ բնակլիմայական միջամտություն ունեցանք, որովհետև սեզոնը ուշ եկավ եւ մենք ընկանք այն էժան ժամանակահատված, որտեղ մեր հիմնական շուկայում արդեն գինը ցածր է։ Ամեն ինչը բացատրել է։ Մնացածը գերիշխող թե ոչ գերիշխող պայմանավորում են, չեն պայմանավորում, արդեն համապատասխան կառույցներին կարող են դիմել մարզպետները, գյուղապետները եւ տարածքային կառավարման այն պատասխանները, որոնք հետեւում են, որ այնտեղի գյուղատնտեսությունը լավ շահերը պաշտպանում։ Պարոն Առաքելյան, տնտեսական ապրանքների արտահանում են, խթանում գործինքներ են կիրառում նաեւ բյուջեի հաշվին, իսկ կողմից ունենք արտահանողներ, խոշոր արտահանողներ, որ դրսում են փորձում մենաշնոր ստեղծել եւ այնպես անել, որ միայն իրենց ապրանքը զբաղվի։ Դուք այդ խոշոր արտադրողների հետ ինչ որ խոսել եք, հանդիպել եք։ Դուք երբ որ հարց եք տալի, դա հիմնավորված հարց է։ Տեղեկություն կար, որ չեն թողել ռուսաստանյան քաղաքը։ Դուք վերցնում եք, մի րոպե, եկեք պարզ մի բան հասկանանք։ Դուք վերցնում եք դաշտում շրջանառվող տեղեկությունները, որոնք վերաբերյալ ոչ մի հիմնավորում չկա, ինչքան ես եմ հասկանում։ Եվ ինձ ասում եք, հիմնավորված պատասխան տվեք եւ լուծում տվեք այդ հարցին։ Մենք ձեզանից ենք ակնկալում։ Եթե կա տեղեկ, այդ հիմքերը ԱՀԳԿ-ը պարունակել, դուք չեք ուսումնասիրում քննքի։ Մենք ուսումնասիրել ենք եւ արձագանքել ենք այդ քտրի շուրջ։ Ինչը չի բավարարում ձեզ դրանից հետո։ Իմ տեղակալը արձագանքել է, պատասխանել է։ Կարող եք վերցնել այդ արձագանքը եւ նորից ուսումնասիրել։ Ոչ մի բան չի փոխվել դրանից։ Գյուղացիներին հիմա ինչ փոխհատուցում օգնություն է տրվելու, ինչ վիճա, ինչ գործընթացում է։ Ուրեմն հիմա կենտրոնական բանկը իր կողմից սկսել է արդեն աշխատանքներ ուսումնասիրելու տուժածների վարկային գծերը։ Մայր գումարի մարման հետաձգման ժամանակահատվածը որոշելու
ինչ վերաբերվում է հողի հարկի եւ ջրի վարձի հետ կապված, դա էլ ուսումնասիրվում է տարածքային կառավարման նախարարությունում եւ կառավարությունում, որպեսզի հասկանան, թե հաստատված վնասը, նախարարություն հաստատված վնասի որևէ փոխհատուցում կտրամադրի։ Իսկ երբևիցե այդպես փոխհատուցում եղել է Հայաստանում։ Մինչեւ ապահովագրական համակարգը չլինի, չեն կարող փոխհատուցել։ Չկա այդքան միջոց, որ փոխհատուցվի բուն հաստատված վնասը։ Ну, եթե մենք վերցնենք անցյալ տարվա հաշվարկներով, որ մոտավորապես 32-ից 36 միլիարդ է ընդհանուր եղել վնասը, բայց դա ծախսի վնասը չէր, դա չստացված եկամուտի, ասես, ասենք գնահատումն է։ Դա այդքան գումար, իմ կարծիքով, չէ, անցյալ տարի ամբողջ յուղատեսությունում հաշված վնասը, որը հաշվարվել էր բնակլիմայական աղետներից։ Հետևաբար միայն ապահովագրությունը, ապահովագրական համակարգի ներդրումով մենք կարող ենք խոսել փոխհատուցման եւ գյուղացիական տնտեսության ավելի լավ կյանքի մասին կամ ավելի ապահովված տնտեսության մասին։ 18-ից սկսելու ենք պիլոտը, 3 տարի է տրված, փորձելու ենք ավելի արագ անել, բայց քանի որ դա Գերմանիայի հանրապետության հետ համատեղ ծրագիր է, այստեղ արդեն մենք իրենց հետ պետք է բանակցենք, ինչքանով արագ կարող ենք։ Այդ դեպքում պարոն նախարար, ինչ անի գյուղացին, ապահովագրականը դեռ չանում է։ Ինչ անի մինչև հիմա գյուղացին։ Մի կեպ յոլայա գնացել կամ արտագաղթել է։ Մենակ չասեք թողող չմշակի պարոն նախարար։ Ես դες բան չեմ ասում։ Ինչքան կարող են պետք է մշակեն, ինչքան կարող են պետք է կարողանան արտադրանք տան, բայց եթե մենք գնահատում ենք բնակլիմայական աղետներից վնասը ընդհանուր գյուղատնտեսության մեջ, դա տոկոսը կազմում է 5%-ից ցածր։ Դուք մենք խոսում ենք այսօր ամբողջ գյուղատնտեսության 5%-ից ցածր ստացած վնասի մասին։ Դա բարենպաստ պայմանն է ստեղծում ապահովագրական համակարգ ներդնելու եւ ներգրավելու համար։ Իրենց համար դա կլինի հետաքրքիր, որովհետեւ վնասի տոկոսը այնքան բարձր չի։ Բայց այնուամենայնիվ դա չի նշանակում, որ վնասվածը պետք է դրանից չի օգտվում, պետք է հայտարարած հայտարարությունից, հա, բայց լինում է այտենց։ Անկամ ցանկացած բիզնեսում կարող է վնաս լինի։ Դրանաբանը մի բան ասեմ, հա, վնաս կրած գյուղացին տարիներ շարունակ լինեք դուք նախարարը մեկ ուրիշը, գերատեսչությունից ակնկալում է որևէ լուծում, օժանդակություն, որի թիկունքում համակարգն է, ուրիշ լուծում չկա։ Չկա էս բանը այդ համակարգը, ուրիշ։ Ուրեմն երբ որ կլինի, ուրիշ լուծում չկա։ Այսինքն նախարարությունը փակենք, սպասենք միջև ապահովագրական համակարգ ներդրվի։ Դուք եք փակողը։ Չէ, տեսականորեն եմ ասում, դրամապանությունը։ Դուք եք փակողը։ Ես չեմ իրավաբան։ Դա հիմա հարց եք տալի, որ ինչ ես պատասխանել։ Այսինքն ով փակի նախարարությունը։ Ձեր խոսքի դրամապանությունը, այսինքն նախարարության գործառույթները կասեցնենք ժամանակավորապես, միջև սպասենք ներդրումը։ Հարցը ո՞ւմ եք տալիս։ Ձեզ եմ հարցում։ Ինչ չի վերաբերում այդ հարցը։ Տվեք համապատասխան դեպք։ Վնասի վերջնական հաշվարկա կնենք։ Վերջը վնասի այդ վերջնական գնահատականը կա, քանի տնտեսությունը գումար այն առնում վերջը, դա ինչ կասպես։ Այո, տարածքը Արմավիրի մասով եւ Արագածոտն եւ մնացած մարզերով ներկայացվել են։ Ինչքան է, հարցում եմ ինչքան։ Եթե մենք կներկայացնենք, հիմա դա ամփոփում է տվյալները։ Ներկայացվել է բայց ամփոփում։ Այսինքն դեռ վերջնական հաշվարկ չի կա։ Պարոն նախարար, մեկ ճշտում է, այս սուբսիդավորման մասով, այսինքն չի սարացվել, ուղղակի առաջի էտապն է ավարտվել։ Որ ասեցիք, առաջի էտապը ավարտվել է, սպասում ենք երկրորդ էտապի այդ տոկոսադրույթն է հաստատվի, ճիշտ հասկացա՞։ Գյուղացիական վարկերի սուբսիդավորումը։ Հա, չէ, չի սարացվել, ուղղակի կհաստատենք երկրորդ փուլը եւ կսկսենք նորից։ Երկրորդ փուլը երբ հասկսվու։ Հուլիսից։ Հուլիսից, իսկ ինչքան է միջ այս օրը սուբսիդավորվել գումարների մասին կարող եք ասել։ Հիմա չեմ կարող ասել ինչքան է, մոտավորապես եթե վերցնենք տարեկան մոտ շուրջ 2 միլիարդի չափ գումար է դրամադրվում սուբսիդավորում։ Այդ գումարը չի փոխվելու, վարկերի մասն է փոխվելու։ Երկրորդ էտապը գյուղացիների համար ավելի լավ պայմաններ է ստեղծելու։ Այո,